Դե տիտրակյուն էր, հիմա թե կրակոց էր, թե պատեցում էր, առավոտ տեսա, որ ինչ որ է դարպասներ տեղափոխված, թե ինչ առած, ասի կարող է պատայի զամոկը բանելու համար տենց են արել։ Իսկ այդ տանը ով էր ապրում, ճանաչում է։ Չէ, ես չեմ ճանաչում։ Ձեզ ցույց տվեցին դուրս գալ քնների։ Չէ, բայց ով էր դուրս գալիս այդ կրակոցների ժամանակով, անգամ պատուհանի մոտ չէին կանգնում, որ կարողա մի հատ կույր գնդակներ կպներ մեզ էլի։ Չէ, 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 ոչ մի բան, մենք երկրորդ հարկում ենք, ստեղ մեր տանը, ոչ մի բան, ոչ դուրս ենք եկել, ոչ էլ արգել են կամ թուլատրեն։ Ձայներ եք լսել, դրանից եք արդեն։ Ես առաջինը հենց այդ տրակոցի ձայնից եմ, արդուն էի ավելի ճիշտ, կարդում էի։ Չէ, 3-4 ձայն լսեցի, հիմա թե դա կրակոց էր, թե տրակոց էր, այդ չգիտեմ ես։ Այդտեղ արդեն գործողություններ էին մարդկանց տեսակ, ովքեր որ այդ մարդեր երևում այդ ժամանակ։ Խանութի հետ եմ գործ ունեցել, մի կին կանտեղ, որի հետ աշխատել եմ։ Այդ խանութ գնալ գալիս, ինչ որ անսովոր, ասած խանութը մեր շենքի տակն անմիջապես։ Չէ, այդ ընթացքում դեպք մոտ է բնակարան, տունը մոտ է խանութին, ինչ որ բան նկատել, որ պասամանց են եղել, արտաքին ով կաղոտ։ Այլ ինչ որ ասում եք եղել, ինչ որ բան չեք նկատել։ Այլ լեզուներ խոսածով, մարդ, տեսել եք ոչ այլ։ Չէ, ճիշտ ասած, մեկ ռուսեր են կարողալու, հետ եմ ասում։ Իսկ ոչ սովորական արտաքինով հային ասում։ Ճիշտ ասած, ոչ մի տարօրինակ բան չեմ տեսել։